Գրական հաստատության եթերում լրատվական նվարեց ես, ներկայացվող լրահոսը նախամարով տեսաշարով։ Սիրված երգչուհի Ֆլորա Մարտիրոսյանի դին հնարավոր է տեղափոխվի Հայաստան։ Ռազդան Երևան երթուղին երեկոյան ժամերին անհասանելի է։ Հայազգային կոնգրեսը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը բանակցում են։ Ընդհանուր գերեզմանատնից կառանձնացվի զոհված ազատամարտիկների գերեզմանատունը։ Հայազգային կոնգրես կուսակցությունը փոխզիջման առաջարկ է անում Հայաստանի Հանրապետական կուսակցությանը։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսը փոխզիջման առաջարկ է անում Իշխող Հանրապետական կուսակցությանը, ոչ իշխանական խմբակցությունների կողմից վաղը հրավիրվող ազգային ժողովի արտահերթ նիստի կապակցությամբ։ Հանրապետականը, ինչպես հայտնի է, ի սկզբանե հայտարարել է նախագահական ընտրությունների ընթացքում հնարավոր ընտրակեղծիքները կանխող օրենսդրական փոփոխությունների քննարկման ուղղված այս նիստին չմասնակցելու և քվորումի բացակայության պայմաններում նիստի անցկացումը ձախողելու պլանների մասին։ Քվորում ապահովելու համար անհրաժեշտ է 66 ձայն, մինչդեռ Կոնգրեսը, Բարգավաճ Հայաստանը, Դաշնակցությունն ու Ժառանգությունը միասին ունեն ընդամենը 53 պատգամավոր։ Այդտեղ որոշակի առարկություններ կան, բայց ամենակարևորը հետևյալ երկու դրույթներն են։ Հա, որ զինծառայողների մասնակցության սահմանափակումը դիտվում է որպես հակասահմանադրական, և Բ, համարվում է, որ քվեարկած ընտրացուցակները հրապարակելու առաջարկությունը հակասում է Վենետիկի անձնազորի մոտեցումներին։ Ուրեմն, ես հիմա անում եմ առաջարկ հանրապետական կուսակցությանը։ Եթե սա է պրոբլեմը, մենք վաղը պատրաստ ենք գնալ կոմպրոմիսի այս հարցերում։ Մենք պատրաստ ենք ամենաառանցքային, ամենասկզբունքային առարկությունները հանրապետական կուսակցության կողմից բավարարել։ Ըստ Լևոն Զուրաբյանի, իրենց գերխնդիրը կեղծված ցուցակների շուրջ 700 000 բացակա ընտրողների անունները մաքրելն է, ինչը հնարավորություն կտա կեղծիկների ծավալը մի քանի անգամ կրճատել։ Այս խնդրի շուրջ միավորվել են ոչ միայն բոլոր հիմնական քաղաքական ուժերը, բացի հանրապետականից, այլ նաև գոյություն ունի խնդիրը լուծելու հասարակական պահանջ, համոզված է կոնգրեսի խմբակցության ղեկավարը։ Այդ պահանջին աջակցում են Հայաստանի համարյա բոլոր քաղաքական ուժերը։ Այդ պահանջի կատարմանը աջակցում են միջազգային կառույցները, իսկ դիմադրում են միայն հանրապետական կուսակցությունը։ Պաստորեն, իշխող ռեժիմը, իշխող կուսակցությունը չի ցանկանում, որ Հայաստանում տեղի ունենան ազատ և արդար ընտրություններ։ Այնուհանդերձ, նիստը ձախողելու հանրապետականի ծրագրերը մնում են ուժի մեջ։ Ազգային ժողովի հանրապետական փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը մեզ հետ զրույցում բացառեց, որ վաղվա նիստի համար քվորում կապահովվի։ Դիտենք տեսանյութը, որտեղ ներկայացվում է Տոկիոյի հասարակական տրանսպորտի դժոխային վիճակը։ Ներկայացնելով Տոկիոյի մետրոյում տիրող սարսափելի վիճակը, վագոններում այնքան մեծ քանակությամբ ուղևորներ են խցկվում, որ դրանք հիշեցնում են ձկներով լի պահածոներ։ Նման վագոններում մարդիկ դժվարանում են անգամ շնչել, իսկ շարժվելու մասին նույնիսկ խոսք լինել չի կարող։ Սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ Տոկիոն ամբողջ աշխարհում հայտնի է իր խիտ բնակությամբ, զարմանալի չէ հասարակական տրանսպորտում տիրող այս դժոխքը։ Անդրադառնանք Ռազդան Երևան միջքաղաքային երթուղուն։ Երկար ժամանակ է քաղաքացիների կողմից ստանում ենք բողոքներ Ռազդան Երևան միջքաղաքային երթուղու ոչ կանոնավոր աշխատանքի հետ կապված։ Քաղաքացիները բողոքում են, որ երթուղին ծանրաբեռնված է, իսկ երեկոյան ժամերին ուղղակի անհնար է երթևեկել։ Նույնիսկ ավելին, երեկոյան ժամերին ըստ բնակիչների ուղևարձը կրկնապատկվում է 500-ից դառնալով 1000 դրամ։ Մինչև քանիսն եք աշխատում ռազդանները։ Ինչքան եթե ժողովուրդը Հիմա ասեմ, ժողովրդի հիմնական բողոքը 6-ից հետո է, 5-ից հետո։ Ասում են, այնքան մեքենա ունենում է։ Ինչո՞ւ ունեցել։ Ասում են, նարավոր չէ, քանդիկն են նարավոր չէ։ Ապրել եմ, բան չի կապվում։ Սեյան տաքները մեր դերձ է դողում, նեղատել մեր է չէ։ Դերժամը 2-ին Ռազդանից շարժվող մեքենան Ռազդան Երևան կանգառում չկար։ Չգիտեմ, ես երբ ստեղմել եմ Շուշան։ Չի ուղղակի։ Իսկ Երևանից որ հետ եք գնում ապրում Ռազդան։ Բաչը Շուշա գալի։ Փորձեցինք պարզել, թե ինչպիսին է իրավիճակը Երևան Ռազդան կանգառում։ Մեր ժամանման պահին եկավ Երևան Ռազդան երթուղայինը։ Այս ժամին, ինչպես ուղևորները փաստեցին, այնպես էլ վարորդները, դժգոհություններ չկային։ Սակայն լինելով հետևողական նույն կանգառում, մենք եղանք արդեն երեկոյան ժամին, որտեղ մարդկային մեծ բազմություններ սպասում Ռազդան Երևան երթուղայինին։ Իսկ երբ ժամանեց երթուղայինը, խոսքերն ավելորդ էին։
Si tu la parla miezza americano Quando si fa l'amore sotto la luna Come da venen cave di I love you Papà l'americano Երկչոհի Ֆլորա Մարտիրոսյանի դին Հայաստան տեղափոխելու հարցը քննարկման փուլում է։ Այս մասին Նյուզ-Էմի թղթակիցի զրույցում ասաց Ֆլորա Մարտիրոսյանի անձնական օպերատոր Արթուր Հովանիսյանը։ Հարցին, թե ինչով է պայմանավորված Հայաստան տեղափոխելու որոշումը, նա արձագանքեց, խնդիրներ չկան, դա պարզապես ընտանեկան որոշում է։ Սակայն վաղը պարզ կդառնա, կտեղափոխվի Հայաստան, թե ոչ, ամենայն հավանականությամբ կտեղափոխեն, ավելացրեց Արթուր Հովանիսյանը։ Նա նշել է, որ Ֆլորա Մարտիրոսյանը առողջական խնդիրներ չի ունեցել և միայն վերջերս է դիմել բժշկի լեղապարկից քարը հեռացնելու նպատակով։ Իսկ երբ կլինի հուղարկավորությունը, առայժմ ասել չի կարող, ըստ ամերիկյան օրենքի հերցման համար որոշակի ժամանակ է պահանջվում։ Միջազգային լրահոսից Իսրայելական հրթիռները հարվածել են Agence France-Presse-ի գրասենյակին։ Իսրայելական 3 հրթիռներ հարվածել են Գազայի կենտրոնական մասում տեղակայված 8 հարկանի շինությանը, որտեղ գտնվում է Agence France-Presse-ի գործակալության գրասենյակը, հայտնում է Իտար 10-ը։ Իսրայելցի զինվորականներն հաստատել են նամային հարվածելու փաստը։ Մենք հարվածել ենք շինության 7-րդ հարկին, քանի որ ըստ մեր ունեցած տվյալների Համասն այդտեղ ռազմական հետախուզական տվյալների հավաքագրման կենտրոն ունի, հայտարարել է Իսրայելական բանակի պաշտոնական ներկայացուցիչը։ Հարկ է նշել, որ սա առաջին դեպքը չէ, երբ Իսրայելն հարվածում է Գազայի հատվածում գտնվող լրագրողական գրասենյակներին։ Համաձայն լրագրողներ առանց սահմանների կազմակերպության տվյալների Իսրայելի զինված օթուժը մի քանի հրթիռներ է ուղել Ալ-Շավա բիզնես կենտրոնի ուղությամբ, որտեղ գտնվում են բազմաթիվ տեղական և միջազգային խմբագրությունների գրասենյակներ։ Նոր Զելանդիայում ժայթքել է մատանների տիրակալի հրաբուխը։ Նոր Զելանդիայում ժայթքել է Տոնգարիր ուրաբուխը, արտանետելով քարեր և մոխիր, երկրի խոշորագույն քաղաք Օքլենդից 280 կիլոմետր հարավ գտնվող ուրաբուխի վրա 2 կիլոմետր բարձրությամբ ծխե սյուն է բարձացել։ Այս պահին Նոր Զելանդիայի այդ հատվածում արևային եղանակ է։ Տոնգարիրոյի լանջերին եղել են մի քանի տուրիստական արշավախմբեր, փրկարարները տարածքից դուրս են բերել մոտ 50 զբոսաշրջիկների։ Վերջին տարիներին ուրաբուխը դարձել է հայտնի տուրիստական կետ, քանի որ այստեղ են նկարահանվել մատանների տիրակալը ֆիլմերը։ Տոնգարիր ուրաբուխը մեկ դարյա քնից հետո արթնացել է այս տարվա օգոստոսի 6-ին։ 1896-ից 97 թվականներին ժայթքումը տևել է շուրջ 11 ամիս։ Հրազդանի գերեզմանատանը կառանձնացվի զոհված ազատամարտիկների պանթեոնը։ 1994 թվականին Հորադիսում զոհվեց Տիկին Ջրանուշի որդին Դավիթը։ Գերեզմանն ու գերեզմանաքարը կար, սակայն այն, որ որդու գերեզմանն անպաշտպան է կենդաններից, խոշոր եղջերավոր անասուններից, մորը միշտ մտահոգում էին։ Այսօր Տիկին Հայկանուշը իր խորին շնորհակալությունն է հայտնում Ռազդանցի բարերար Սահակ Կարապետյանին, ում նյութական աջակցությամբ և եղբոր Անատոլի Խաչպանյանի ջանքերով զոհված ազատամարտիկների գերեզմանը պարզապապատվում է։ Ինչը հնարավորություն է տալիս ունենալ ազատամարտիկների առանձին գերեզմանատուն, կամ ինչպես Անատոլի Խաչպանյանն ասաց, ազատամարտիկ Պանթեոն։ Պանթեոն ստեղծելու գաղափարը իմ կարծիքով արդեն իրականացվում է։ Միշտ երազում էի, որ այս գործը արվեր, միշտ։ Ու անընդհատ սպասողական վիճակի մեջ էի, ասում էի, տեսնես, կլինի օր, որ ուրիշ երկրները նայում են ուրիշ քաղաքներում, ամեն ինչը բարեկարգված, ես միշտ անընդհատ երազում էի սրան, ու այսօրվա պահը ոնց որ իրականացված։ Դրա համար մեծ շնորհակալություն եմ հայտնում մեր բարերարին, թո Աստված իրան այնքան առողջություն ու հաջողություն տա, օրհնությունն էլ ասու, որ ինքը կարողացավ այսքան հայրենասեր, այսքան թափած այրան գինը այս ձևով հաջողություն մատուցի։ Այս ծրագիրը քաղաքապետարանի ճարտարապետական բաժնի նախագծում դեռ 20 տարի է կար, որն այդպես էլ չէր իրագործվում նյութական միջոցների բացակայության պատճառով։ Պարիսպը, որ այսօր կառուցվել է, ունի շուրջ 300 մետր պարագից, իդեպ Պարսպի գծագրական չափումները քաղաքի ճարտարապետինն են։ Ըստ բալերարի աշխատանքները միայն պարսպապատումով չեն սահմանափակվելու, կան այլ հեռանկարային ծրագրեր եւս։ Մտահղացում ունեինք, որ
Թողարկման վերջում առաջարկում եմ դիտել բնության ճաշկներից մեկը՝ ծաղիկների բացվելը։ Այսքանն էր այսօրվա լրահոսը։ Ես ձեզ հրաշալի եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։ Մնացեք խաղությամբ։